Աստված մեզանից յուրաքանչյուրին տվել է հատուկ պարգև՝ մեր մարմինները։ Մեզ օգնել հարգելու և հոգ տանելու այս հրաշալի պարգևների մասին նա տվել է մեզ առողջության օրենք, որը կոչվում է իմաստության խոսք։ Այս օրենքից մենք սովորում ենք, որ պետք է իմաստուն լինենք ընտրելու այն, ինչ ուտում ենք։ Մենք պետք է խուսափենք այնպիսի նյութերից, որոնք վնասակար են մեր մարմինների համար կամ կարող են հագեցնել կախվածություն, ինչպիսիք են ծխախոտը, ալկոհոլը, ապօրինի նյութերը, սև և կանաչ թեյը և սուրճը։ Մեզ նաև խրախուսվում է ուտել այն օգտակար սնունդը, որը Աստված տվել է մեզ երկրի վրա։ Աստծո առողջության օրենքին հետևելը կօգնի մեզ հոգեպես և ֆիզիկապես առողջ մնալ մեր ողջ կյանքում։ Աստված խրախուսում է մեզ, որ մենք կստանանք իմաստություն, առողջություն և պաշտպանության օրհնություններ։ Ես խոստանում եմ ձեզ, որ եթե դուք որոշեք հետևել իմաստության խոսքին, դուք կտեսնեք օրհնությունները, որը գալիս են ձեր կյանք։ Սա ասում եմ Հիսուս Քրիստոսի անունով։ Ամեն։